չի կարա ու չեմ կարծում որ նման բան կտակի մաս պետի ու փիլետը։ Ես խնդրում եմ, ուղղակի եթե կա դեպք արձանագրված, ինքը հաստատել է որ ասել է որ դորել է դիմում գրել է հեռանալ, քանի որ նոր ուղղակի։ Ինչ դուք ասում եք, ես առաջին անգամ եմ ասում։ Արդյունեմ, բայց կոնկրետ ձեր ասվածը, որ Մարսպետը հաստատել է, որ ինքը ասել է։ Իսկ որ լսեցիք, հետո ինչ պիտի անեք, պարոն Պապիկյան, Մարսպետի հետ խոսելու եք, որ դուք էլ նրան հորդորեք, որ չմիջամտի ընտրովի ղեկավարի։ Նրանք ժողովրդի կողմից ընտրված մարմին են, ես միջամտելու իրավունք ունեմ։ Ասաց, որ միջնորդություն է ներկայացնում ձեր ղեկավարած նախարարություն, որ մի ստուգումներ սկսվի Դաշտանի քաղաքապետարանում, ստացել եք նման միջնորդություն։ Դեռևս չենք ստացել, բայց ստանալու պես անմիջապես գործենք, որովհետև միջնորդությունը անիմաստ չէ։ Պարոն նախարար, շարունակելով Մարսպետների թեման, Շիրակի Մարսպետը օրինակ կրթության վարչության պետին ասել է դիմում գրի հերացի, որովհետև նա հայտնի է սկանդալային ռեկտոր Սահակ Մինասյանի սանիկին, զուտ այդ պատճառով է նրան առաջարկել դիմում գրել հերացի։ Ես հիմա չեմ կարող խոսել պատճառների մասին, քանի որ ինքս դրա մասին տեղեկացված չեմ, այսինքն Մարսպետի փոխարեն չեմ կարող պատասխանել։ Պարոն Պապիկյան, մշակույթի նախարարն ասել էր, բնականաբար կնպաստեն բոլոր մտահոգությունները, որ հնչեցին այստեղ, այն ինֆորմացիան, որ ստացա, ես դրանով կզբաղվեմ։ Պարոն Պապիկյան, մշակույթի նախարարը ասել էր, որ դեմ չէ մշակույթի նախարարությունը Գյումրի տեղափոխվի, այսպիսի ապակենտրոնացման հարց կա ձեր ծրագրում, և դա արդյոք իր հետևից շատ խնդիրներ առաջ չի բերի։ Այս դա չի քննարկվում, բայց կարծում եմ, որ մեր նախարարները այնպես չի, որ Երևանին կպած այն ու խնդիր ունեն գնալու մարզեր, կարծում խնդիրներ չկան։ Պարոն Պապիկյան, անդար միջինքները մարզերում նպաստում են մարզի զարգացմանը, և որքանով են դրանք ճիշտ այս պահին, հա, անդար փոփոխություններ պահանջում։ Գիտեք, փոփոխություն պահանջողը ես չեմ, հանրությունն է, եթե հանրությունը ունի դրա կարիքը, կարա իներցիայով լինի, հա, միջինքը միջինք հետևից ինքը սովորել է, որ այն միտինգը անում ուրեմն իր խնդիրը լուծվում է, և կարողա շատ չի հիմնավորված խնդիրներ։ Այսինքն դա չափելի չէ, մենք հիմա ոնց հասկանանք, դա իներցիա է, թե հանրության ցանկություն։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, նպաստում են միտինգները, նպաստում են մարզերի աշխատանքների զարգացմանը։ Կոնկրետ ասել կարմարի ու բարձր մասին եք ասում։ Ես պահին, միտինգներ որպես այդպիսիք չկան բացառությամբ Էջմիածնի քաղաքում։